Ողջույն սիրելի հետևորդներ, ողջույն թանկագիններս, ինչպես եք, հուսով եմ լավ եք, ես նույնպես շատ լավ եմ. Այսօր այս պահին մեքենայի մեջ են, գնում եմ Վարսավիրանոց, քանի որ հերթագրվել եմ, ցանկանում եմ մազերս կտրեմ, որոշեցի ձեզ համար հետաքրքիր վլոգ պատրաստեմ, մի փոքր ուզում եմ ծայրերը կտրեմ, քանի որ շատ եմ վնասվել մազերս, շատ չեմ կտրելու, ուղղակի մի փոքր մաքրելու ենք. Գնամ, մազերս կտրեմ և այնուհետև կշարունակենք։ Արդեն մտա Վարսավիրանոց և դուրս եկա, մազերս կտրեց, ամբողջովին մաքրեց, ահա, տեսեք որքան լավն է, թարմացավ, գեղեցիկ, մաքրվեց, բավականին կարճացավ նաև, շատ գեղեցիկ ստացվեց, կարևորը մաքրվեց և թարմ տեսք ունեցավ։ Հիմա պատրաստվում եմ նաև մտնել խանութ, քանի որ մի փոքր գնումներ ունեմ, գնումներ կատարեմ, միս պետք է վերցնեմ, այս պահին մուսի խանութի մոտ եմ, սպասում եմ, միս վերցնենք, քանի որ արդեն ժամանակն է, պետք է պատրաստենք նրբաբլիթները և կիևյան կոտլետները, արդեն ժամանակն է, գնանք տուն և սկսենք պատրաստել միասին։ Նաև չեմ դրել տոնածառը, երեխաները արդեն մի քանի օր է ինձ սպասում են, որպիսի տեղադրենք տոնածառը, խոստացել եմ, որ եթե այսօր չլինի, վաղը անպայման տեղադրենք, միասին կտեղադրենք։ Արդեն տուն եկանք թանկագիններից և որոշեցինք այսօր դնել տոնածառը, հայրիկին համոզել ենք, որպիսի տոնածառը դնի, քանի որ արդեն մի քանի օր է Էրիկն ու Հայկը խնդրում են հայրիկին, որ տոնածառը դնի, այսօր վերջապես տոնածառը կդնենք, քանի որ երեք, ինչպես գիտեք, այսօր ամսի 20-ն է, երեք տեղի ունեցավ Եվրատեսիլը և մանկական Եվրատեսիլում հաղթեց մեր աղջիկը, Քամիները հաղթանակը բերեցին դեպի Հայաստան, այն տարիթով շատ ուրախ են, քանի որ այնքան էինք հուզվել, չգիտեմ, անգամ ես է իրենց հետ հուզվել, երկու տարի է ինչ մեր արդյունքները տխրության է, վերջապես մեր արդյունքները ուրախության արդյունքներ եղան, այդ պահին չեմ պատկերացնում, չնկարահանեցի ինչ էր կատարվում մեր տանը, բոլորը ճչում էին, Էրիկը ամեն պետություն, որ պետք է ասեր ամենաբարձր միավորը, Էրիկ ասում էր «Go to Armenia»։ Հենց մեր աղջիկը հաղթեց, Հայկը տանը դրոշակ կար, վերցրած եկել, «Մամա»։ Մենք հաղթեցին, կարծում եմ բոլորի տանը այդ ուրախությունն էր, չգիտեմ, դա մեծ պատիվ էր մեր հայրենիքի համար, հուսով ենք հաղթանակները շարունակական կլինեն, մեր երկիրը մի փոքր առաջ ընթացք ունենա և այսուհետ միշտ միայն հաղթանակներ։ Դե ինչ, այս ուրախ տրամադրությունով էլ այսօր որոշել եմ տոնածառը դնենք, որպեսզի երեխաները ուրախանան, շատերը արդեն դրել են, մենք այս տարի մի փոքր ուշացրել ենք, քանի որ դեռ 10 օր կա մինչ ամանորը, երեխաների համար կդնենք, որ ուրախանան։ Հը, տղաներ, սկսենք։ Այո, միացեք, պապային ուղարկել ենք նկուղ, որպեսզի եղևնի նկուղից բարձրացնի և արդեն հավաքենք։ Հե, արի, տեսենք։ Հայսա պապան բերում է, նա ողջունեք, դուք եք, ողջունեք, ինչ է պապան բերի տոնածառը, ուրախ ես, որ դնելու է։ Ողջուն բոլորին։ Ուրախ ես, ահա, պապան բերի, ահա, հա, ասեն գործի, որ, ահա, միշտ տոնածառը կդնենք, պատմեմ մեր տոնածառի պատմությունը, այս տոնածառը Հայկիս առաջին տոնածառն է, երբ Հայկս 8 ամսեկան էր առաջին ամանորների, Հայրիկն է պատրաստել իր ձեռքերով, գնաց չի, հիմա կհավաքի կտեսնեք ինչ սիրուն շքեղ տոնածառ է, բարձր մեծ, շատ սիրուն է, սիրուն է նրա համար, որ դու քո ձեռքով ես այն պատրաստում, մենք նաև խաղալիքներն ենք մեր ձեռքով պատրաստել, ձևափոխել, ձևավորել։ Մոտակա օրերը ևս մի քանի գեղեցիկ խաղալիքներ են պատրաստել մեր եղևնու համար, շատ սիրո։ Այս հիմանան ասարկել ես է Հայկոն։ Հայկոն ա պատրաստել։ Այո։ Շատ սիրուն ա, կարծում է մեր տոնածառի շատ կսազի և գեղեցիկ լինի։ Դե ինչ, անցնենք առաջ, պապան հավացի, պապան ճյուղերը հավաքում ա, հետո նոր երեխաները խաղալիքները կապում են, ես էլ վերջնական պապան լույսերն ամրացնում, ես էլ փայլերը և տոնածառը բերում են վերջնական տեսքի։ Սպասի,
Ei, nici ce suzeți, mer papichiți, le aria asta, te snec, nici ce suzeți. Mer papică, exorcica. Exorcica, exorce, ciga. Am si iară sunt mechi ghișel. Am si iară sunt mechi ghișel, ne ciga. Căgă, căgă. Am mai mult ca lui, ai lui. Nu vei ne ra, vei ne lui. Isoni, sursiului, nasi la vă, pe că n-am acte în bane, grele, vă bane, indi, tromberi, era fost, e naușnic. Ei, păi tu nici bani nu vrei, de ne ieși mergi din hamara, că vedi, ți-mi fac papi, nu te-ți bani. Da, vedeți, eu tare ca nu-i mergi, mai cu pe fană ta să are ca. Hai, chis tu în ce suze. Eu tare ca nu-i mergi aici. Hai, tu în ce suze, ți-mi fac papi. Ei, că, dar aici n-am înfătăs că îmi banești și uze, ischis, ca ai voci ca avața comunăși pe minci uze, ți-mi fac papi, chis, uze țin ranis poh. Natale, e buon anno.
աչում, ծմեր պապիկին, ձյունանուշն է մեզ մոտ, հյուր կգա կրկին, ձյունանուշն է մեզ մոտ, հյուր կգա կրկին. Արի նոր տարի, արի դու իմ բարի, բոլոր երազանքները մեր կատարի, բոլոր երազանքները մեր կատարի. Արի նոր տարի, արի դու իմ բարի, բոլոր երազանքները մեր կատարի, բոլոր երազանքները մեր կատարի. Մեր երկու երեք տոնակար բարի. Ահա սիրելիներս, մեր գեղեցկուհին արդեն պատրաստ է, շատ գեղեցիկ է, զարդարեցինք, ես հիմա մոտիկից կնկարահանեմ, որպեսզի ձեզ համար ավելի հետաքրքիր լինի, ավելի տեսանելի լինի, քանի որ շատ հեռվից այնքան էլ չի երևու իր տեսքը։ Այս տեսանյութն էլ այսքանն էր, սիրով ձեզ համար։ Մաղթում ենք բոլորիդ ուրախ տոներ, խաղաղ երկինք։ Եվ ամենակարևորը թող այս տարին լինի խաղաղության և երջանկության տարի։ Սիրում ենք բոլորիդ շատ-շատ։ Շնորհավոր, ամանոր և սուրբ ծնունդ։ Ձմեր պապիկին, ձյունանուշն է մեզ մոտ, հյուր կգա կրկին, ձյունանուշն է մեզ մոտ, հյուր կգա կրկին, արի նոր տարի, արի դու իմ բարի,